Բարևձե սիրելի հայրենակիցներ, եթերում Մարեմիջան Հայաստանը հայրուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սրբա ծրագիրն է, կան երկու հայկական պետություններ, Գիլերմո Կարամանյան, բրիտանացի պատգամավորը Արցախ Բաքվա իրականացրած էթնիկ զտումը համեմատալա հայերի դեմ թուրքերի կողմից իրականացրած ցեղասպանությանն հետ, արևելյան Հայաստանը ԵԽ-ում ներկայացրել խաղաղության խաչմերուկ ծրագիրը, հայկական ինքնություն, իսլամացած հայեր, Իննա Սահակյանին Ավրորայի լուսաբացը ֆիլմը արժանացավ Ֆրանկոֆիլմի 14-րդ փառատոնի ժյուրիի գլխավոր մրցանակին. Մենք վա Հայաստանը Հանրապետությունը կարել չի դաժե մի սանտիմետր տարածքի հավաքն է, որը տարբերվում է այն տարածքան վեր 1995 թվականին որոշալ թեզա երկիր դառնա։ Դրա հետի ես ձեզ ասում վեր այս նպատակներին հետի էական չիթահու վա Հայաստանը Հանրապետության առաջին քաղաքական գործիչը ինչ անուն ու ազգանուն ունի, ինչ գաղափարախոսություն ունի։ Այս 30 տարուց ավելի տարածքային հարցերում վեճմինը որևէ բեն գրեցալ չի հավաքն է, վեճել ապագայում որևէ տարածք կրլանա հավաքն է, քանի որ երկիրը օրինականորեն կարել չի տանը։ Բայց չնայած արվածին թերևս Հայաստանը Հանրապետության իշխանությունեն երբեք կրլան չեն հավաքնի 29800 քառակուսի կիլոմետր տարածքից դուրս ուրիշ տարածքներ։ Ուրիշ բանա այն փաստը վերբնդելով պաշտպանալու համաշխարհային կառույցի կողմից հաստատված պատմական ու իրավական սոտը, թա ուրանք միակ հայերն են աշխարհում ու ապրում են աշխարհի միակ հայկական պետությունում, ու այլ բանա այն, որ ուրանք համարձակում են հրապարակային հայտարարությունը անին, որ հակասում են հայազգային շահին ու նպաստում են ճշնամիների շահերին։ Հետևաբար մենք կարել չենք թույլ տանք, որ Հայաստանը Հանրապետության ինչ որ իշխանություն շղթե 1920 թվականի արևմտյան Հայաստանը հայկական պետության ու քաղաքացիների ուսաղից ծնված որպես հայ ու հայերի գոյությունը։ Մենք ապրում ենք աքսորված մեր հայոց հայրենիքից, թեև այս տողերը կարդացողներից շատերը հալամ գիտում չեն վերմունք արևմտյան Հայաստանը բնիկ ժողովուրդն ենք։ Այս փաստը 2007 թվականի ՄԱԿ-ի կողմից ճանաչվել է։ Հայաստանը Հանրապետության ղեկավարներն կարին ինչ ուզում են անին, ուրանց 29800 քառակուսի կիլոմետր տարածքի ամբողջականությունը պահելի հետի, բայց կարել չեն հայկական ազգային շահերին դեմքին անք, կարել չեն հետքին 1920 թվականի հայկական պետության ու իրան իրավահաջորդի մեր արևմտյան Հայաստանը Հանրապետության գոյությունը։ Ինչ ուզում են թողանին, բայց կարել չեն ասին, որ Նախիջևանը, Արցախը, Ջավախքը, Կարսը, Արդահանը, Մնացգուարդը, Վան, Երզնկան, Էրզրումը, Դիարբեքիրը, Տրապիզոնը, Բիթլիսը, Սվասը, Խարբերթը, Մուշը, Սասունը հայկական գավառներ չեն։ Ու թող փորձին վեճ կասկածի տակտիրին Արարատ լեռան հայկականությունը, պնդելով թայ փրթա հայկական լեռչի կամ թուրքական լեռա կամ պատկանումա Թուրքիայի տարածքային ամբողջականությանը։ Դա դավաճանություն է ինն երկրին ու հայրենիքին։ Արցախը հայկական նահանգ է, իսկ Արարատ լեռը աշխարհի ամենահայկական լեռն է, ամենապետյուր կետը ու մեր արևմտյան Հայաստանը Հանրապետության խորհրդանիշը, որպես 1920 թվականի հայկական պետության շարունակություն։ Ես ծրափակելով ես ցանկանում այսին վեր հայերի ու թուրքերի միջև գոյություն ունեցող միակ իրավական սահմանեն Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի կողմից հաստատված սահմանեն։ Վուդրո Վիլսոնը հանդես է եկել ուրան իրավարար վճռով, վերը ինքը ներկայացրել 1920 թվականի նոյեմբերի 22-ին։ Հաստատ ու ամբողջ հարկերի վճիռ վերը արդեն տարալա միջազգային իրավունք, վերը սահմանազատում է Թուրքիայի ու արևմտյան Հայաստանը միջև օրինական ու ներկայ սահմանեն։ Սա է հայկական իրականությունը։ Միացյալ Թագավորության խորհրդանում քննարկվել է Արցախա փախստականների միջազգային աջակցություն թեման։ Քննարկման վախտը պատգամավոր Քարլ Մոնանգնը յուրան ելույթում նշալավեր Հայաստանը Բաքվի միջև վերջին ռազմական գործողությունները նշան ցնտան, վեր հակամարտությունը երբեք ավարտվելու չի։ Թեև յուրանք վերջերս բանակցություններ են վարել խաղաղության համաձայնագրի շուրջ, լարվածությունը մնում է պեցիր ու եթե խաղաղությունի տա անշուշտ փխրունը։ Անցյալ տարի մեզանից ոմանք Վեստմինստերյան դահլիճում բարձրաձայնան Հայաստանը Արցախ մատակարարման հիմնական ուղին Բերձորա Միջանցքի շրջա փակման մասին։ Այն վխտե մի քանի հարգաժան անդամներ ընդգծալն սովի ու հումանիտար աղետի հավանականությունը, ենթադրյալ ռուս խաղապահներ լավագույն դեպքում դիտորդներին ելալ, իսկ վատագույն դեպքում ակտիվորեն աջակցալն տեղի հայ բնակցության նկատմամբ շարունակվող հալածանքներին, ասալ Մոնանգնը։ Ինքը ցավավ նշալա, վեր այն ինչան ամենաշատն ըմբախալ կատարվալա անցյալ տարի սեպտեմբերին, երբ 9-ամսյա շրջափակումանը ետը Բաքվայի ուժը հայ բնակցությանը դուս է առալ։ Շատերին հետի ժողովրդին ես էթնիկ զտումը հիշեցնում է 1915-1923 թվականների հայերի դեմ թուրքերի կողմից իրականացրած ցեղասպանությունը։ Հատկանշականա վեր մոտ 3-4 երկիր, այդ թվում ԱՄՆ-ն, Կանադան ու Ֆրանսիան ճանաչան պատմական ցեղասպանությունը։ Մեծ Բրիտանիան գրեցալ չի տանը, հերքելա պատմական ոչռագորության պաշտոնական ճանաչումը Միացյալ Թագավորության կառավարությունը նակումա ապելեգիտիմացնելը հայ համայնքին կրած հավաքական ցավը, ասալ Մոնանգնը։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի շնորհավորում Ատիկին պատգամավորին դիրքորոշումը վերը ապացուցումա վերվեշ միպե մոռացվում չի, անգամ բրիտանական խորհրդանի ներսումը։ 1984 թվականին Արևմտյան Հայաստանում սկսված հայերի ցեղասպանությունը ու մարդկության ու քաղաքականության դեմ հանցագործությունն շարունակվում են սոր Արևելյան Հայաստան, ներառյալ Արցախ։
Եվրոպական խորհրդանում մարտի 19-ին տեղի ունեցած The Future of Եկեղեցի Caucasian Road Corridor խորագրավ համաժողովը պատգամավոր Թոմաշ Բորեբիայի նախաձեռնությամբ։ Համաժողովին որպես բանախոս մասնակցան Եմում Արևելյան Հայաստանի ներկայացության ղեկավարի տեղակալ Վարդան Սարգսյանը, ով իրան խոսքում շնորհակալություն հայտնել Սույն միջոցառմանը հրավիրելի հետի ու մանրամասն ներկայացրել Արևելյան Հայաստանի կառավարության մշակած խաղաղության խաչմերուկ ծրագիրը։ Հայկական կողմի տեսլականը տարածաշրջան խաղաղության ու համագործակցության գոտի դարձնելու վերաբերյալ Եվ այս նախագիծը կյանքի կոչելի ուղղությամբ միջազգային գործընկերների ներգրավելի ակնկալիքներ։ Հունցը տեղեկացնում Բելգիա Արևելյան Հայաստանի դեսպանության տարածած հաղորդագրությունը ցուցադրվել է խաղաղության խաչմերուկի մասին տեսանյութ ու մասնակիցներին բաժանվել ծրագրի մասին տեղեկատվական նյութեր։ Վարդան Սարգսյանը անդրադարձել է կառավարության խաղաղության օրակարգին, այս համատեքստում կարևորելով խաղաղության խաչմերուկ ծրագրի հնարավոր տնտեսական առավելություններ, ինչպես նաև կարևոր նպաստը Հարավային Կովկասում կայուն ու տևական խաղաղություն հաստատելի գործումը։ Ոչ թե համշենցի թոր կամ հայ դյոնմե, այլ մուսուլման համշենցի հայ։ Թուրք ազգի ձևավորման գործընթացի մյուս տարն էլ ոչ թուրքական մուսուլման ազգերի թուրքացումն է։ Այս գործընթացումը իսլամը մյուս կարևոր գործոնների հետ էական գործառույթ է կատարել։ Քրդական ազատական շարժման ու ազգամիջյան կացության ազդեցությունը նկատելի է մուսուլման ազգերի ինքնության պահանջներում։ Չնայած կրոնական տարբերություններին կամ բազմաթիվ ավանդույթներ, տոներ նախաքրիստոնեական ժամանակներից մնացած աղոթքներ, հավատալիքներ ու մշակութային տարեր, վերունք համշենական ու հայկական ինքնությունն բավականին մերձեցնում են։ Այս իրավիճակը մի կողմից համշենցի թուրքի ընկալման ազդեցությունն է նվազեցնում, մյուս կողմից հետամղում քրիստոնեության հետ նույնականացվող հայկական ինքնության ընկալումն է։ Մինը էմինանտ սեկողից գործընթացը համշենցի թուրք կամ հայ դյոնմե հասկացության փոխարեն տարածվում է մուսուլման հայի ընկալումը։ Western Armenia TV-ն շարունակում է ձեզ ներկայացնել Էրմենի Վարդո Աշիրետին պատմությունը։ Վարդոյի ցեղապետի ամեն Եղբասանին 13 խոհա է իրալ, վերկնգանը Դելալի մահից հետո դիժեր վիճակում են հայտնվել։ Բացի այդ, հունցը նշանք նախորդոդվածնեմը Վարդո Աշիրետը չափազանց կրոնասեր է իրալ, ու դաժե խոխորցը անունեն Սուրբ Գիրքում հանդիպող անունեն է իրալ, ու հայ հոգևորականի առաջարկը խոխորցը կրթություն տալին հետ կապված մծիրով ընդունալա։ Ցեղապետ Եղբասանը առաջինն է օրինակ ծառայել ուրան ցեղակիցներին հետ ու համաձայնալա 9 տարեկան աղջիկ Ռաքելին Ղարգեպոլս։ Այս օրինակին հետևալն ցեղախմբի մնացած անդամներն ու քրդախոս 25 խոհեք ուղարկվալն Թուզլայի հայկական որբանոց։ Մայրենին սովորելու ու արմատներին վերադառնալի հետի Պոլս քեցած Ռաքելը հետագայում դառնում է հրան Ձինքին կնեգը։ Թեմային ավելի մանրամասն կարելի ծանոթանալ Western Armenia TV-ին սայտումը։ Ռեժիսոր Ինա Սահակյանին Ավրորայի լուսաբացը անիմացիոն վավերագրական ֆիլմը արժանացել է Ֆրանկո ֆիլմի 14-րդ փառատոնի ժյուրիի գլխավոր մրցանակին։ Սրա մասին հայտնում է Արևելյան Հայաստանի ազգային կինոկենտրոնը։ Միջոցառումը կազմակերպել է Սան Լուի ֆրանսիական ինստիտուտը Իտալիայի ֆրանկոֆոն դեսպանությունների աջակցությամբ։ Ավրորայի լուսաբացը հայ-գերմանա-լիտվական համատեղ արտադրության ֆիլմը ռեժիսորն ու սցենարիստը Ինա Սահակյանն է։ Ֆիլմը ստեղծվել է Զորյան գիտական ինստիտուտի աջակցությամբ ու հայերի դեմ իրականացված ցեղասպանության բանավոր պատմությունը արխիվին հիման գրան։ Ավրորա Մարզիկյան 14 տարեկան ալարվել սեփական աշկերավ տեսալա ու ապրալ հայերի դեմ իրականացված ցեղասպանության սաղ ահնու սարսափը։ Բարեբախտաբար ինքը գրեցալա փախչի Ամերիկա, դղել ուրան կյանքի ողբերգության պատմությունը մշակութային իսկական սենսացիա է դարձրել։ Ավրորայի կյանքին պատմության հիման գրան նկարահանված ֆիլմը շտեղ ինքը գլխավոր դեր է տարալ ցնցալա Ամերիկան, ուրան սրկելավ ԱՄՆ-ի պատմության մեջին ամենամեծ բարեգործական արշավին դեմքը։ Ուրան կյանքին ոդիսականը պատմում է թա հունցա հերոս հին դիմակայում ճակատագրի դաժան հարվածներին, հունցա ցավ ապրում, բայց մարդ մնալի կարողությունը կորցնում չի։ Սիրելի հայրենակիցն էսօրվա հետի այսքան ենք նախատեսած, շնորհակալություն ուշադրության հետի պնդկացիք։